Դուք ասացիք, որ այնտեղ ինչ-որ բարքեր կան, որոնց մասին կուզեիք բարձրաձայնել։ Ինչ բարքերի մասին է խոսքը։ Տեսեք, ուզում եմ հենց այդ կետի վրա անդրադառնալ, որ անընդհատ, երբ որ դու ուզում ես աշխատես այդ կառույցում, այնուամենայնիվ, դու պետք է իրենց համար չգրված կանոն կար մի հատ այսպիսի, որ պետք է մասնակցեիր ինչ-որ գործողությունների, այսինքն կոռուպցիոն բնույթի գործողությունների, դա ինձ համար համարում է շատ վատ բարք, վարք ու բարք։ Խոսում ենք առարկայական ու կոնկրետ։ Կոնկրետ։ Լիաննա Գրիգորյանը, երբ որ ավագ բուժքույրը, հա, այս վերջին ավագ բուժքույրը, գործողը։ Այո, գործող ներկա ավագ բուժքույրը, մի օր կանչում էի ինձ իր աշխատասենյակ։ Ես չգիտեմ, թե արդեն մեր հարաբերությունները լարված էին, առանձին միայնակ իր աշխատասենյակ։ Ու ինձ ասում է դուռը փակիր, փակում եմ դուռը, ասում եմ դե մի այսպիսի բան ասեմ, ես քեզ որ ավել հերթապահություն կանչեմ, դու կարող ես ինձ գումարի թիվը ասում է 20000 դրամ կարող ես ինձ տալ, որովհետև արդեն իմ հերթապահությունները նվազ էին, նվազ քանակի ես աշխատում, այսինքն ստանում էի 87000 դրամ աշխատավարձ, որը այս պայմաններում աշխատավարձ էլ չի կարելի համարել։ Երբ որ ես սկսում եմ արդեն իմ տոնը բարձրացնել, այնուամենայնիվ ասում որ ոնց կարա նման բան տեղի ունենա, գործարքեր առաջարկում, հա։ Արի ես քո իրավունքները քո վրա վաճառեմ, դու ինձ 20000 տուր, որպեսզի այո։ Այդ իրավունքները դու միջայտ ունեիր։ Համենայն դեպս մինչև քո քաղաքական Հայաստանի բացահայտումը դու ստաժդ նորմալ էր եւ դու կարողանում էիր աշխատել, չէ՞, հաստիքդ ամբողջական։ Մինչև իր գալը ես իմ ամբողջական հաստիքով Ռիփսիմե Ամիրխանյանի կառավարման ժամանակ հերթապահել եմ։ Եկեք սա ֆիքսենք։ Որ մերժեցիք, ինչ ասաց։ Երբ որ մերժեցի, ինքը ինձ ասաց, լավ, արի տոնդ մի բարձրացրու, մոռան, այո, արի մոռանանք, այստեղ ինչ ենք խոսացել, ես չեմ ուզում դրա մասին խոսեինք, մոռացի, այդպիսի խոսակցություն մտածի, թե չի տեղի էլ չի ունեցել, ես դուրս եկա իր սենյակից եւ երկար այսպես մտածմունքներից հետո ես որոշեցի, չէ, այսպես լռել չի կարելի։ Լռելը, այսինքն հավասարազորա հանցակցության, այդ հանցագործ խմբակի հետ։ Այսինքն ձեր կարծիքով ոչ միայն ձեզ էր առաջարկվել, շատերին էր առաջարկվել, իսկ ով էր առաջարկում իրական, տալիս էին, այսինքն դու գիտեիք մինչև այդ։ Այո, ես գիտեի, որ տալիս են, սակայն մինչև ձեզ հանդիպած դրվագը դու գիտեիք, որ այդպիսի բան կա, դրամահավաք են ներքին անում։ Այո, հենց այս հանգամանքներով եւ հենց իրեն տեղեկատվությամբ իր համար եւ ծննդյան գումարներ էին հավաքվում եւ մարտի 8-ի ծննդյան գումարները նորմալ է, բայց եւ մարտի 8-ի եւ ավել հերթապահություն գալու համար այնտեղ քույրերից վայելբերից իրեն հագուստներ էին առնում հագցնում, բնամթերքով հերթապահություն էին գնում, այսպես իրար վրա վաճառում։ Բնամթերքը ո՞րն է։ Մրգերով, այնտեղ ունեն գյուղացի բուժքույրեր, որոնք այդ բնամթերքով հերթապահություն, մի ավել հերթապահություն էին գալիս։ Այսինքն ձեր մոտի կոռուպցիոները ինքն էր, թե նաև վերևից այդպիսի պահանջ ու ակնկալիք էր ձևավորվել, որ հերթապահություններ էին իրար տալիս։ Այնուամենայնիվ այդ պահանջն ու ակնկալիքը եղել է։ Ինչ գիտեք։ Դե ասում եմ էլի, կետ առ կետ ասում եմ, տեսեք, երբ որ նոր տարուն ինչ որ խոսակցությունները տարածում ա, որ բժիշկներից մեկը ասում ա, որ վարիչի համար 10000 դրամ պետք է հավաքվի, ավակ քրոջ համար 8-9000 դրամ, այսպես, հա, խոսակցությունը։ Ամանորյա նվերների համար։ Ամանորյա տոնակ։ Թե գումարի տեսքով էին դա տալիս։ Գումարի տեսքով, ընդ որում նաև այդ գումարը դու տալիս էիր Տիկին Բադոյան, դուք սա շեշտեք, հա, կարևոր շեշտադրում եմ, որ աշխատավայրում որևիցե խնդիր չունենաս, որ գործից չանեն, քո գլխին չսարքեն, որ իրանք թողեն։ Այսինքն, եթե դու հրաժարվում ես իրեն նոր տարվա նվեր գումարը տալ, հնարավոր է, որ սկսեն քո վրա կենտրոնանալ, սևեռվել եւ սարքել գլխիդ։ Իմ դեպքը ցցուն օրինակ է։ Ենթակայանի վարիչը մի օր ժողով է անում, հայտարարում է, որ բուժքույրերի բուժակների մակարդակով ես այդ օրը ինչ-ինչ հանգամանքներից ելնելու չնայած ես իրենց ժամանակահատվածում որևիցե ժողովների
որ վերաբերվել է կոռուպցիոն բնույթի գործողություններին, չեմ մասնակցել։ Այսինքն այդպիսի ժողովներ հաճախ էին լինում։ Լինում էին, Այսինքն դրամահավաքի ժողովներ։ Ինքը հա դրամահավաքի ժողով արեց ու վարիչը ասեց, որ պետքա գումարներ պարբերաբար հավաքվի, հետո այդ գումարների չափերը ինչքան էին։ 10,000, 20,000, մինչև 20,000։ Այսինքն ոչ թե ձեզ հարցնում էին, թե ինչքան կկարողանաք տալ կամ ինչքան կցանկանաք տալ, այլ ֆիքսված թիվ էին ասում, այսինքն 20,000, 20,000-ը ում դեպքում էր։ 20,000-ը ենթակայանի վարիչի դեպքում։ Ենթակայանի վարիչը ով է։ Նունե Հայրապետյանը, այսինքն ենթակայանի վարիչը այն անձնավորությունն է։ Ինչ որոշումներ են ընդունում, իր լիազորությունների շրջանակը ինչ է ընդդիմադիր շրջանակները կայանում է նրանում, որ այդ գումարը դու եթե տալիս ես, ինքը հետեւաբար ապահովում էր քո առողջ, այսպես ասած, աշխատանքային մթնոլորտը, ինքը ապահովում էր քո պարգևավճարների այդ ստացումը, ինքը ապահովում էր, որ դու գայիր լրացուցիչ ավել հերթապահությունների, որևիցե խնդիր դու չէիր ունենա այնտեղ, սենց ապահովագրված կլիներ լիարժեք։ Իսկ այդ պարգևավճարները ինչքան էին։ Ճիշտն ասած, ինձ հասած հավաստի տեղեկություններով այդ պարգևավճարը կազմում էր մի աշխատավարձի դրույքաչափով։